Մի անգամ մի բան ա Նիկոլը իմ կարծիքով շատ ճիշտ ասել, որ ես այս ժողովրդին շատ լավ գիտեմ, ամբողջ ժողովրդին չէ, բայց ցավոք սրտի նրա մի սեգմենտին, որը կարա, չգիտեմ, օրգազմի հասնի գթալով, եղինջով սուպ ուտելուց, ինքը երևի թե շատ լավ է հասկանում, որտեվ նրա այս թատերականացված գաստրոլների, այս ուրախ ավտոբուսի շոուների հասցեատեր մենք չենք, հասկանում եք, առողջապահական համակարգը փլուզման եզրին է, այնտեղ օրական երկրում ծանր հանցագործություն է կատարվում։ Այսօր էլ տեղեկացանք, որ 11-ամյա աղջիկը այնքան է ծեծել իր դասարանցուն, որ շտապ օգնությունով տարել են, ամեն օր արդեն դպրոցներում այսպիսի իրավիճակ է, մի հատ էլ նայեք ինչ է կատարվում առողջապահական համակարգում, մարդիկ գնում են դեղատներ, որ իբր թե այդ ապահովագրությամբ անվճար ստանան, ասում են նո, չկա տենց բան, կիսվում ենք 50-50 կամ 30-70, այս առողջապահության նախարարը այսենց, այսենց այդ ուրախ ավտոբուսում ամբողջ օրը այսենց տժում է, մնացած նախարար ու նախարարուհիներն են հետները։